Ողջույն սիրելիներս, այս տեսանյութում դեկտեմբերի 25-ից մինչև 31-ը ընկած շաբաթվա աշխաբանական կանխատեսումն է բոլոր նշանների համար։ Այս տեսանյութում զբաղվածության պատճառով մի փոքր հակիրճ կլինի։ Ժամերը կլինեն մեկնաբանության բաժնում։ Ընդհանուր նկարագիր։ Դեկտեմբերի 27-ին կլինի նորալուսին խեցգետին նշանում։ Կարող եք սովորականից ավելի զգայուն լինել։ Դեկտեմբերի 28-ին Մարսը լարված միացում ունի Նեպտունի հետ։ Մի վախեցեք կարևոր եւ դժվար որոշումներ կայացնելուց։ Եզակի հնարավորություն են բացվում ձեզ համար, բաց մի թողեք դրանք։ Բայց նաեւ դժվարություններ կլինեն, համարժեք ընդունեք այդ ամբողջը։ Դեկտեմբերի 29-ին Վեներան լավ միացում ունի Պլուտոնի հետ։ Ձեզ հաջողություն է սպասվում անձնական կյանքում։ Դուք կարող եք ներդաշնակության հասնել սիրելիի հետ հարաբերություններում։ Մի վախեցեք գտնել անձնական երջանկություն եւ բաց մի թողեք ավելի երջանիկ դառնալու հնարավորությունը։ Կարող եք գնալ տարբեր ճանապարհորդությունների եւ նոր գործնական կապեր հաստատել։ Ձեզ հաջողություն է սպասվում գործարքների կնքման հարցում։ Դուք հիանալի դրամատրություն կունենաք, այնպես որ կարող եք շատ բան անել։ Չորեքշաբթի օրը շատ իրավիճակներ ընտանիքի եւ ընկերների հետ ավելի պարզ կդառնան։ Փորձեք մտածել ապագայի մասին։ Դուք կարող եք բարելավել ձեր կյանքը։ Սկսեք տան բարելավումից։ Դուք կարող եք անշարժ գույքի գործարքներ նաև կատարել։ Փաստաթղթերի և կարևոր հարցերի շուրջ հնարավոր են լավ իրադարձություններ։ Աստիճանաբար ձեր եկամտի մակարդակը միայն կբարձրանա։ Հինգշաբթի օրվանից Մարսն ու Մերկուրին կմիանան իրար։ Փորձեք չմտածված բաներ չանել։ Ձեր գործողությունները և աշխատանքային հարցերը կարող են նկատելիորեն նվազել։ Եթե դուք աշխատում եք ինտելեկտուալ ոլորտում, հնարավորություն ունեք ինչ-որ անսովոր և հետաքրքիր բան հորինելու։ Հետևեք ձեր առողջությանը, հնարավոր են հիվանդություններ։ Ձեզ կգլանեն նոր գաղափարները և կկարողանաք լուծել շատ կարևոր հարցեր։ Հնարավոր են նոր հարաբերությունների սկիզբ։ Այս շաբաթվա ընթացքում Խիրոնը դառնում է ուղղահայաց։ Մեզանից յուրաքանչյուրը կկարողանա ավելի օբյեկտիվ գնահատել մեր հնարավորություններն ու կարողությունները։ Փորձեք բարելավել ձեր շփումը ուրիշների հետ։ Տարվա վերջում Յուպիտերը դադարում է հետընթաց լինել, նա արդեն շարժվի ուղայած։ Սա նշանակում է, որ դուք կկարողանաք լիովին ցուցադրել ձեր տաղանդներն ու կարողությունները։ Բացահայտեք նոր հնարավորություններ ինքներդ ձեզ համար։ Կատարեք կարևոր առաջադրանքներ և սկսեք նորերը։ Դուք հնարավորություն ունեք ավելի բարձր պաշտոն ստանձնելու։ Խոյեր։ Չորեքշաբթի և հինգշաբթի օրերին կարող եք որոշակի խնդիրների առջև կանգնել։ Կլինեն նաև ավելորդ ծախսեր։ Ժամանակը բարենպաստ կդառնա ուրբաթ և շաբաթ օրերին։ Աշխատանքը կարագանա եկամուտների ավելացմամբ։ Կունենաք նաև նոր համագործակցություն։ Աշխատանքային առումով հեռու մնացեք ռիսկային ներդրումներից և գումարի հետ կապված մի գործարքներ կնքեք օտարների հետ։ Ձեզ կհետաքրքրի կրթությունն ու ուսումը և կցանկանաք նոր բաներ սովորել կամ հետազոտություններ անել։ Զուգընկերոջ պահվածքը կարողացավ պատճառել ձեզ։ Հոգ տարեք նաև ձեր առողջության մասին։ Դուք ավելի վստահ կդառնաք ձեր հանդեպ, ձեր էներգիան բավականին բարձր մակարդակի վրա։ Ցանկությունները սկսում են իրականանալ, բայց ծախսերի մեջ պետք է զգուշ լինել։ Ձեր կարիերայում մեծ հաջողություն է սպասվում։ Փնտրեք նոր հնարավորություններ կարիերայի աճի համար։ Աստիճանաբար եկամուտը կսկսի աճել։ Ձեր վերջնական նպատակները միայն ձեր մտքում պահեք։ Դուք կարող եք դյուրագրգիր դառնալ, բայց ամեն ինչում ակտիվ կլինեք։ Խստորեն հետևեք ձեր պլանին, վերահսկեք ձեր մտքերն ու զգացմունքները։ Որոշումներ կայացնելիս չափազանց զգուշ եղեք։ Եվ իհարկե, կիրակի օրը, այսօրը խոստանում է ակտիվ լինել։ Դուք լի եք ուժով և էներգիայով։ Կատարեք գնային գործերը, զրուցեք ընկերների և ընտանիքի հետ։ Տվեք նրանց գեղեցիկ նվերներ։ Դուք պետք է հիշեք ձեր ընկերներին, որոնց վաղուց չեք տեսել։ Զրուցեք հեռավոր հարազատների հետ։ Շնորհավորեք նրանց, ովքեր թանկ են ձեզ համար։ Ցուլեր, չորեքշաբթի և հինգշաբթի օրերին եկամտի աճ կունենաք և լավ նորություններ և հաջողություններ կլինեն։ Ուրբաթ օրը որոշակի ծախսեր կունենաք։ Բացի այդ, կարող են լինել խոչընդոտներ աշխատանքում։ Նախազգուշական միջոցներ ձեռնարկեք տրանսպորտային միջոցներ օգտագործելիս։ Շաբաթ օրը ընտանիքում ինչ-որ տոնակատարություն կկազմակերպեք։ Աշխատանքային առումով զգուշ եղեք ֆինանսական գործարքներում, աշխատեք համակարգված։ Կարող են լինել մաշկի հետ կապված խնդիրներ և ձեռքի մատների վնասվածք։
Սիրային հարաբերություններում ներդաշնակություն կլինի, նաև երջանկություն։ Ձեզ սպասվում են արագ փոփոխություններ, նոր հնարավորություններ ու հեռանկարներ են բացվում ձեզ համար։ Մի վախեցեք նոր գաղափարներ զարգացնելուց և փորձարկումներից։ Անձնական հարաբերություններում ձեզ հաջողություն է սպասվում։ Դուք կարող եք հանդիպել ձեր սիրուն։ Շատ մի խորացեք անցյալի մեջ։ Դուք կարող եք շատ հոգնածություն նաև զգալ ամբողջ շաբաթվա ընթացքում։ Եվ ոգեշնչված կլինեք։ Փորձեք հաղթահարել հոգնածությունը։ Դժվարությունները չեն կարող կոտրել ձեզ։ Եվ կիրակի օրը դուք պետք է ավելի շատ ուշադրություն դարձնեք ձեր ընտանիքին և ընկերներին։ Ձեզ համար մեծ դեր են խաղում մտերիմները։ Պատրաստ եղեք ինչ-որ բան փոխել ձեր կյանքում։ Հետևեք նաև ձեր առողջությանը։ Մի ծանրաբեռնեք ձեզ աշխատանքով։ Վերահսկեք նաև ձեր սննդակարգը և խուսափեք շատ ուտելուց։ Երկվորյակներ. Չորեքշաբթի և հինգշաբթի հաջողություն կլինի յուրաքանչյուր աշխատանքում։ Հնարավոր է ավելորդ զայրույթ և վեճեր հակառակորդների հետ։ Եվ դա կարող է ձեզ տխրեցնել։ Ուրբաթն ու շաբաթ օրը կլինեն մեծ հաջողությունների օրեր։ Լավ եկամուտներ և աշխատանքում բարելավումներ կլինեն։ Աշխատանքում շահույթ ստանալու հնարավորություններ կստեղծվեն, իսկ գործերը բարենպաստ կլինեն։ Առողջության առումով կարող են լինել ստամոքսի և գոտկատեղի ցավեր և երեխայի մոտ առողջության հետ կապված խնդիրներ։ Դուք կարող եք վիրավորվել ձեր կյանքի ընկերոջ կողմից, իսկ սիրո մեջ հիասթափություն կլինի։ Դուք ավելի վստահ եք դառնում ձեր և ձեր կարողությունների նկատմամբ։ Ձեր գաղափարները հետաքրքիր են ուրիշների համար։ Բոլոր կարևոր որոշումները կայացրեք ինքներդ։ Ձեր հեղինակությունը մեծ նշանակություն ունի։ Ձեզ սպասվում է շատ շփումներ։ Կարող եք հանդիպել հետաքրքիր մարդկանց հետ։ Փորձեք ամրապնդել գոյություն ունեցող կապերը։ Եղեք անկեղծ և դիվանագետ։ Այս շրջանը ձեզ համար դժվար կլինի։ Դուք պետք է ինքնուրույն փոխեք ձեր ճակատագիրը։ Ավելի շատ ուշադրություն դարձրեք մանրամասներին և վստահեք ինքներդ ձեզ։ Դուք պետք է սովորեք հասկանալ ինքներդ ձեզ։ Եվ իհարկե կիրակի օրը, օրվա սկզբին դուք Երուսաղեմի մեջ կլինեք։ Դուք ստիպված կլինեք ճամփորդել և շփվել հեռախոսով։ Դժվար իրավիճակներում ձեզ կօգնի ձեր սիրելին։ Տանը հնարավոր են փոփոխություններ։ Ճաշից առաջ կկարողանաք կատարել բոլոր ամենակարևոր գործերը։ Օրվա վերջում դուք կարող եք հոգտանել ձեր մասին և շատ հանգստացեք։ Խեցգետիններ, երեքշաբթի և չորեքշաբթի բոլոր կողմերից հաջողություններ կլինեն և բոլոր գործերը կավարտեք։ Ուրբաթ և շաբաթ օրերին անտարբերության զգացողություն կունենաք։ Աշխատանքի նկատմամբ հետաքրքրություն չի առաջանա, իսկ եկամուտները նույնպես կպակասեն։ Հնարավոր է ստիպված լինեք գնալ անցանկալի ճանապարհորդության։ Գործազուրկները հնարավորություն կստանան կատարել իրենց նախընտրած աշխատանքը։ Բիզնեսում շատ աշխատանք կլինի։ Առողջության առումով դուք կարող եք տարապել մրսածությունից և արթրիտից։ Կլինեն հաջողություններ սիրո մեջ և երջանիկ կլինեք ամուսնական կյանքում։ Դուք կարող եք ընկղմվել անորոշության մեջ։ Փորձեք հաղթահարել բոլոր դժվարությունները, ավելի հաճախ վստահեք ձեր ինտուիցիային։ Մի փակեք ձեզ նոր հնարավորությունների առաջ։ Պատրաստ եղեք ռիսկի դիմելու։ Հետևեք ձեր առողջությանը, ավելի շատ ուշադրություն դարձրեք սնունդին։ Մեկ անգամ չէ, որ ստիպված կլինեք փոխել ձեր ապագայի պլանները։ Հանգամանքները ձեզ համար նոր դռներ են բացել։ Անձնական հարաբերություններում ավելի շատ հարգանք ցուցաբերեք ձեր սիրելիի նկատմամբ։ Եվ իհարկե կիրակի օրը, հետևեք ձեր ֆինանսներին և դադարեցրեք անիմաստ ծախսերը։ Ձեր բյուջեն խելամտորեն բաշխեք։ Մի մոռացեք նվերներ մատուցել ձեր սիրելիներին։ Կլավանա նաև ձեր ինքնազգացողությունը։ Հաճելի մարդկանց կհանդիպեք և տանը հյուրեր կընդունեք։ Դուք կվայելեք ուշադրությունը ձեր հանդեպ, իսկ այս տոնը կլինի լավագույնը։ Առուցներ. Երեքշաբթի և չորեքշաբթի լուսինը կխոչընդոտի եկամուտներին և կավելացնի հոգսերը։ Հինգշաբթի օրվանից բարելավում կլինի ու խնդիրները կավարտվեն շահույթի ավելացմամբ։ Ուրբաթ և շաբաթ օրերին երեխաներից երջանկություն և աջակցություն կստանաք, իսկ եկամուտը կբարելավվի։ Մասնագիտական առումով կստացվեն եկամտաբեր սխեմաներ և նոր աշխատանքի համար գործադրվող ջանքերը հաջող կլինեն։ Ցավ կլինի մարմնում և ժամանակն է, որ աստմայով և շնչառական հիվանդները զգուշ լինեն։ Սիրային հարաբերություններում կարող են անհարկի բարդություններ լինել։ Դուք դառնում եք ավելի ինքնավստահ և հանգիստ։ Այս կերպ դուք կկարողանաք հասնել մեծ հաջողությունների։ Պատրաստ եղեք հաջողության։
Ազատորեն ցույց տվեք ձեր անհատականությունը։ Ձեզ հաջողություն է սպասվում ձեր աշխատանքում։ Դուք կարող եք հասնել մեծ հաջողությունների։ Մի մոռացեք, բայց հանգստանալ։ Դուք պետք է վերանայեք ձեր հարաբերությունները ուրիշների հետ։ Եղեք իմաստուն և ողջամիտ։ Դուք կարևոր եզրակացությունների կհանգեք։ Ավելի հաճախ վստահեք ձեր ինտուիցիային։ Եվ իհարկե կիրակի օրը, օրվա սկզբին հնարավոր են տրամադրության փոփոխություններ, կցանկանաք ուշադրություն գրավել ձեր վրա։ Պատրաստվեք տոներին, սպասեք լավ նորությունների ձեր ընտանիքից, փորձեք ժամանակ գտնել զբոսանքի համար, սա կօգնի ձեզ ավելի լավ զգալ, և մի ծանրաբեռնեք ձեզ աշխատանքով, պահպանեք ձեզ ստրեսից։ Կույսեր, չորեքշաբթի և հինգշաբթի օրերին քաջություն կունենաք ինչ-որ նոր գործեր անելու համար։ Դուք ավելի լավ վիճակում կլինեք, քան ձեր գործընկերները։ Իրավիճակը կարող է կրկին բարելավել ուրբաթ և շաբաթօրվանից։ Հնարավոր է մասնագիտության և աշխատանքի փոփոխություն։ Բիզնեսում կարող է անորոշություններ լինել։ Առողջության առումով դուք կարող եք ստամոքսում այրում զգալ, ինչպես նաև արյան ճնշման հետ կապված խնդիրներ։ Սիրային զուգընկերների հետ տարաձայնություններ կառաջանան, իսկ ամուսնական կյանքում լարվածությունը կնվազի։ Նոր հնարավորություններ ու հեռանկարներ են բացվում ձեզ համար։ Եղեք ինքնավստահ և կազմակերպված։ Ձեզ համար ավելի հեշտ կլինի հասնել ձեր ուզածին, պարզապես եղեք համբերատար։ Աշխատանքի և ուսման մեջ ձեզ հաջողություն է սպասվում։ Կստանաք նոր գիտելիքներ, որոնք օգտակար կլինեն ձեզ։ Մի հրաժարվեք փորձարկումներից։ Նաև պետք չէ ռիսկի դիմել։ Այս օրերը կարող են դժվար լինել, բայց դուք վարձատրություն կստանաք ձեր աշխատանքի համար։ Հանգստյան օրերին լավ տրամադրություն կունենաք, մնացեք լավատես։ Եվ կիրակի օրը դուք պետք է ավելի եռանդուն լինեք, կարող եք որոշել մենակ մնալ ինքներդ ձեզ հետ, բայց դա չպետք է անեք, կատարեք ձեր սովորական գործերը։ Դուք կարող եք հանգստանալ, ամեն ինչ ձեզ մոտ ստացվում է, ուրախ եղեք նրանով, ինչ կատարվում է ձեզ հետ, և պահպանեք լավ տրամադրություն։ Կշարքներ. Որոշ անհանգստացնող նորություններ աշխատավայրում կարող եք ստանալ հինգշաբթի և ուրբաթ օրերին։ Կարող են նաև ուշանալ գումարները։ Շաբաթ օրը կանցկացնեք շատ ուրախ։ Փորձեք խուսափել մասնագիտության և աշխատանքի փոփոխություններից և կայուն մնալ ձեր աշխատանքում։ Վերադասի նկատմամբ կարող է զայրույթ առաջանալ, դա կարող է վնասակար լինել։ Առողջության առումով ձախ ոտքի մատի հատվածում վնասված կլինի կամ նաև ցավ։ Դուք կարող եք նաև ունենալ մարսողության խանգարում։ Ձեր սիրային զուգընկերոջ նկատմամբ գրավչությունը կնվազի և կարող են հաճախակի խնդիրներ լինել սիրո մեջ։ Ձեր կյանքում դրական փոփոխություններ են սպասվում։ Դուք կարող եք ամրապնդել ձեր հարաբերությունները ընտանիքի և ընկերների հետ։ Դուք հասնում եք կարիերայի աճի, բացեք ինքներդ ձեզ նոր հնարավորությունների համար։ Առանձնահատուկ ուշադրություն պետք է դարձնեք ընտանիքի հետ հարաբերություններին։ Նրանք ձեր աջակցության կարիքն ունեն։ Պատրաստ եղեք օգնելու։ Վերահսկեք ինքներդ ձեզ և ձեր զգացմունքները։ Ոչինչ մի արեք հապճեպ։ Դուք չպետք է կասկածեք ինքներդ ձեզ։ Հետևեք ձեր պլանին։ Պետք է սովորել ամեն ինչում տեսնել մանրուքները։ Իսկ կիրակի օրվա համար շատ հաճելի շփումներ կունենաք։ Հնարավոր է գնաք հաճելի ճանապարհորդության։ Ձեր ընկերները նույնպես ակտիվ կլինեն և դուք կլանված կլինեք տնային գործերով։ Կցանկանաք հնարավորինս լավ կարգի բերել, բայց ծայրը հեղությունների մեջ մի ընկեք։ Կարիչներ, այս շաբաթ եկամուտը կավելանա, երջանիկ կլինեք, ուրբաթ և շաբաթ օրերին ֆինանսական աճ կլինի։ Դուք աջակցություն կստանաք ձեր եղբայրներից։ Ձեր աշխատանքային պլանները պետք է փոխվեն, աշխատակիցները բարեհամբույր չեն և աշխատանքում կարող են խափանումներ լինել։ Կարող են խնդիրներ լինել ստամոքսի հատվածում և ծնկների ցավ։ Կլինեն նաև մաշկի գրգռում։ Հնարավոր են անբարենպաստ փոփոխություններ նոր սկսվող հարաբերություններում զուգընկերոջ վարքագծի պատճառով։ Իսկ զուգընկերոջից սպասելիքներն ավելի մեծ կլինեն։ Դուք դառնում եք համարձակ և վճռական։ Դուք կարող եք շատ բանի հասնել։ Բացասական հույզեր մի դրսևորեք։ Մի շտապեք եզրակացություններ անել։ Պետք է զգույշ լինել ֆինանսական հարցերում։ Ձեր որոշումները պետք է մտածված լինեն։ Կենտրոնացեք ներդրումների վրա։ Դուք պետք է պահպանեք և ավելացնեք ձեր կապիտալը, հետևեք ձեր առողջությանը և պատրաստ եղեք առաջ շարժվելու։ Եվ իհարկե, կիրակի օրվա համար մեծ ուշադրություն կդարձնեք ձեր ընտանիքին և ընկերներին։ Պատրաստ եղեք նրանց համար նվերներ ընտրել։ Օրվա սկզբին ձեզ սպասում են նախատոնական, նախապատրաստական աշխատանքներ։ Օրվա վերջում դուք կլինեք ձեր ընտանիքի և ընկերների հետ։
ci կարելի բացառել կոնֆլիկտները սիրելիների հետ։ Նրանց դուր չի գալիս ամեն ինչ վերահսկելու ձեր ցանկությունը։ Միայն արեք ձեր գործը։ Աղեղնավորներ, երկու շաբթի և երեք շաբթի ժամանակ նուրախ կանցնի։ Ավելորդ ծախսեր կլինեն, դրա պատճառով կարող են խնդիրներ առաջանալ։ Ուրբաթ օրվանից աշխատանքը նորից կսկսի տեղի ունենալ ավելի արագ տեմպերով և կլինի նաև դրամական ներհոսք։ Կցանկանաք նոր գույք գնել։ Զգույշ եղեք վարկային գործարքներում և բիզնես ծախսերը կարող են նաև աճել։ Առողջության առումով կարող են ցավեր լինել կոկորդի և ծնկների հատվածում։ Զուգընկերոջ հետ վեճից հետո հաշտություն կլինի, իսկ ամուսնական կյանքը գերազանց կլինի։ Ձեզ հետաքրքիր շրջան է սպասվում։ Ձեզ սպասվում են անհավանական իրադարձություններ։ Փորձեք լիովին հասկանալ, թե ինչ եք ուզում։ Խուսափեք անտեղի ծախսերից։ Պետք է ավելի հաճախ ուշադրություն դարձնել ձեր առողջությանը։ Մի հետաձգեք մասնագետի այցելությունն ավելի ուշ։ Դուք ակտիվորեն կպաշտպանեք ձեր իրավունքները այս շաբաթ։ Պահպանեք դրական վերաբերմունք։ Շաբաթվա վերջում փորձեր մի արեք։ Եվ իհարկե կիրակի օրվա համար դուք լի եք ուժով և էներգիայով։ Արեք այնպիսի բաներ, որոնք ձեզ իսկապես դուր են գալի։ Դուք կարող եք լուրեր ստանալ ձեր հարազատներից։ Փորձեք այսօրն անցկացնել տանը։ Այդ եղջյուններ, շաբաթվա սկզբին կարող է եկամտի կրճատում լինել, քանի որ ձեր ռազմավարությունները չեն ստացվում։ Չորեքշաբթի և հինգշաբթի օրերին եկամուտների աճ կլինի։ Կլինեք նաև երջանկություն ձեր երեխաների կողմից։ Ուրբաթ և շաբաթ օրերը կլինեն անհանգիստ։ Խանգարողներն ու հակառակորդները ակտիվ կլինեն աշխատավայրում։ Առողջության առումով կարող է լինել ձախ աչքի ցավ, ինչպես նաև ոտքի սայթաքում։ Ոմանք կստանան ամուսնության առաջարկներ։ Ձեզ համար բացվում են աճի և զարգացման եզակի հնարավորություններ։ Դուք կարող եք ապավինել ձեր կյանքի փորձին և գիտելիքներին։ Հետևեք ձեր առողջությանը։ Դուք պետք է կենտրոնանաք ընտանիքի և ընկերների հետ հարաբերությունների վրա։ Ձեր աջակցությունը նրանց համար կարևոր է։ Նոր բարձունքներ նվաճելու հնարավորություն ունեք։ Եղեք անկեղծ և բաց։ Անձնական կյանքում ամեն ինչ հիանալի է ընթանում։ Եվ իհարկե, կիրակի օրվա համար մեկ անգամ չէ, որ ստիպված կլինեք փոխել ձեր ապագա պլանները։ Ձեր միջավայրում կարող են հայտնվել նոր մարդիկ։ Ձեր էներգիան կարող է չբավականացնել ամեն ինչ անելու համար։ Աշխատեք ձեզ չծանրաբեռնել աշխատանքով։ Օրվա վերջում հիանալի տրամադրություն կունենաք։ Ջրհոսներ, չորեքշաբթի և հինգշաբթի օրերին հաջողություններ կլինեն։ Իսկ ովքեր ֆինանսական կորուստներ ունեին, ամեն ինչ կբարելավի։ Ուրբաթ և շաբաթ օրերին հաճելի տեղեկատվություն կստանաք։ Սպասվող բիզնես աշխատանքները կավարտվեն, և կրթության համար ռեսուրսների և ու գումարների պակաս չի լինի։ Օրվա ընթացքում կլինեն անքնություն և ծուլություն։ Ոմանք ամուսնության առաջարկներ կստանաք, և հնարավոր է զուգընկերոջ հետ ճամփորդության գնաք։ Կկարողանաք իրականացնել ձեր մի շարք ծրագրեր ու գաղափարներ։ Եղեք ստեղծագործ, մի հրաժարվեք փորձարկումներից։ Պետք է ուշադրություն դարձնեք նաև ձեր հոբիներին և ավելի շատ հանգստանաք։ Ուշադրություն դարձրեք ձեր ընտանիքին և ընկերներին։ Կյանքում կարող եք անորոշության հանդիպել, հնարավոր են ֆինանսական դժվարություններ։ Կենտրոնացեք այն ամենի վրա, ինչն ամենակարևորն է։ Մտերիմ մարդիկ ձեզ ամեն ինչում կաջակցեն։ Եվ իհարկե, կիրակի օրվա համար ձեզ համար կարևոր է փող գործակցությունը ուրիշների հետ։ Դուք պետք է վերանայեք և շտկեք ձեր ապագա պլանները։ Վերանայեք նաև ձեր վերաբերմունքը տարբեր խնդիրների նկատմամբ։ Օրվա սկզբից կպատրաստվեք տոնին։ Մի սպասեք ուրիշների նախաձեռնությանը, ամեն ինչ արեք ինքներդ։ Ձկներ, երեքշաբթի օրվանից հաջողություն կունենաք։ Նրանք, ովքեր ցանկանում են պետական աշխատանք կատարել, հաջողություն կունենան կամ օգուտներ կստանաք կառավարությունից։ Տնտեսական բազան ամուր կմնա, իսկ աշխատավայրում գերիշխող դիրքը կմեծանա, և դուք կգերազանցեք ձեր գործընկերներին։ Ուրբաթ և շաբաթ օրերին կարող են ավելորդ աշխատանք լինել։ Առողջական առումով ցավ կլինի աջ ուսի հատվածում, կարող են լինել նաև գոտկատեղի և աջ ոտքի ցավեր։ Այս շաբաթ միայնակները կարող են ամուսնության առաջարկներ ստանալ։ Պետք է հավասարակշռություն պահպանել աշխատանքի և հանգստի միջև։ Անձնական կյանքում ամեն ինչ հիանալի է ընթանում։ Ուշադրություն դարձրեք ձեր ինքնազգացողությանը։ Փնտրեք օգնություն ձեր ընկերներից և ընտանիքից։ Ուրիշների հետ հարաբերություններում կարող են լուրջ խնդիրների առջև կանգնել։ Փորձեք խուսափել բաց առաջարկատումներից։ Եվ իհարկե, կիրակի օրվա համար, եթե վատ եք զգում ձեզ, ուրեմն լավանալու հնարավորություն ունեք։ Ավելի շատ ուշադրություն դարձրեք տնտեսական հարցերին։
Օրվա վերջում ուշադրություն դարձրեք ձեր ընտանիքին եւ ընկերներին։ Դուք սերտորեն ներգրավված կլինեք տնային գործերում։ Բոլորին հրահանգներ կտաք, իսկ տոնը կատարյալ կլինի։ Այսքանը սիրելիներ, ձեզ հաճելի շաբաթ։